բոլորը ծաղրում են արդեն։ Պետք է ուշքի գալ, բոլոր գայլերին պատժել եւ չվախենալ։ Ովքեր համաձայն են, թող ակաճները բարձացնեն։ Իի, այդպես վախ կոտեք կմնա։ Ай душа дик частик пасти чара чичина паста I love you Им сидю на кинче шеш мелуна стеле цари так Шутов нортари нелке гаде ари генанг мен пак Ари генанг ари генанг Утен хамен куке ванен кайду вахкот на паста Ես ապակ Խելոք մնա մեզ է չանեց այլևս նման կատար Ինչ ասում Թե չէ հիմա դու կստանաս մեզանից մի լավ ապտար Թե չապերը տանցակ արդեն ավոնց որ Բոլորի մոտ դու կամաչես ու կլինես հայտարար Ախ ես ձեր Ես շոկոլադ են ապոր անուն ես կաչալ պետոր What?